Ես զարմանում եմ, ոնց կարելի է այդ 7 նոտաների միջոցով ստեղծել այդ երաժշտական աշխարհը ու այդ մեծ եզերական, չգիտեմ, այդ քան առեղծվածային աշխարհը։ Որոշեցի այդ թեմային առադառնալ քանդակների տեսքով։ Որոշեցի օգտագործել երկու նյութ՝ առաջի տարբերակում քար եւ երկաթ համադրություն, իսկ երկրորդ տարբերակում ամբողջությամբ երկաթ։ Քարի ընտրությունը պայմանավորված էր նրանով, որ այս տեսակ քարը ունի շատ հետաքրքիր կառուցվածք, հետաքրքիր խաղեր կան մեջը, քայլեր կան։ Գծային տաշվածքներով փորձեցի ստանալ տիեզերական ամբողջ այդ ձայնային համակարգը, այսպես ասած, որոնք որ համակվելով նոտաների միջոցով իջնում են դեպի ներքև ու լսելի են դառնում մեզ։ Իսկ երկրորդ տարբերակում վերցրեցի ատամնանիվը, որը որ էլի պետք է լիներ վերևի հատվածում ու էլի ըղում էր տիեզերքին, ու նաև իրա կառուցվածքով ինչ-որ առումով նաև լուսային ճառագայթներ է հիշեցնում, այսինքն ասոցիացիաները այդ երաժշտության լույսի հետ։ Իսկ ներքևի հատված ուղղանկյուն ֆորմա, որը այսպես բացվել է ու իր մեջ է ներառում այդ 7 նոտաները, որոնք նույնպես կապվում են վերևի ու ներքևի աշխարհները։